Հարկաններ հերթական ողջույնը Երկիր մեդիայի եթերից, շարունակում ենք ձեզ ներկայացնել Երկիրը, Երկիրը հաղորդաշարը։ Եթե մեր առաջին պատումը չեք դիտել, շատ հակիրճ ներկայացնեմ, մենք Կապանի տարածաշրջանում ենք, Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում։ Ծավ գյուղը արդեն նկարել ենք, տեսել ենք, սիրել ենք, հավանել ենք։ Հիմա վերադառնում ենք դեպի Կապան, Կապանի ուղությամբ են գնում եւ հաջորդ գյուղը, հաջորդ հրաշք գյուղը, միանգամից ասում եմ, հանդն է, ներքին հանդը։ Համատարած սարերի, համատարած անտառների գրկում ծվարած այս գյուղը իսկապես դրախտավայր է։ Մեր պատմական Սյունիքի կովսական գավառի հին բնակավայրերից է, թեև ներկայիս բնակիչները ասում են եկել են 1828-29 թվականներին, թե Պարսկաստանից, թե նաև Արցախից, Ղարաբաղից։ Առաջին պահին ինչից զարմացանք, թե թռչող տեսախցիկով, թե առասարակ փողոցներում քայլելիս որևէ մեկին չհանդիպեցինք։ Գիտեին, որ փոքր գյուղ է, այս պահին ապրում է մոտավորապես 67-ից 70 մարդ, մշտական բնակվողների մասին է խոսքը, դպրոցում կա ընդամենը 4 աշակերտ, բայց գյուղը ապրում է։ Կարծում եմ միտեղ հավաքվել են, կարծում եմ մի առիթ, ուրախ կամ տխուր կա։ Այդպես էլ կարծում էի, ցավում եմ, բայց գյուղում տխուր առիթ կա։ 3 հանդեցիները մայր հողին են հանձնել Հովանեսին, Հովիկին։ Ցավում եմ, 7000 տղամարդ է եղել 61 տարեկան ընդամենը, բայց երբեմն մարդկությունը դաժան հիվանդության դեմ անզոր է լինում։ Աշոտը մեզ այստեղ դիմավորեց, ցավակցում եմ, Աշոտ, այո, սա մեր կյանքն է, սա իրականություն է, դուք Հովիկի եղբայրն եք։ Այո, Ռադնոյ։ Հարազատ եղբայրը։ Հարազատ եղբայրը, այո։ Հիմա ինքնա հող կոչվող արարողություն է գյուղում ու ամբողջ գյուղը այստեղ է, որտեղ մենք շրջեցինք, որևէ մեկին դրսում չտեսանք։ Միանշանակ հայտարարեք, որ հարևան գյուղերից չի կա։ Ծավ գյուղից, Սրաշենից, բոլորս տեղ էին։ Այն պահին, երբ մենք զրուցում ենք, մեր օպերատորները ներսում նաև նկարանումներ են անում, ամեն մի տարածաշրջան նաև իր յուրահատկություններն ունի, նաև սեղանային մատուցվող ճաշատեսակների հետ կապված է։ Օրինակ Կապանի տարածաշրջանում, Սյունիք, Զանգեզուրում ինչ է մատուցում սեղանին այս առիթներով։ Գիտեք, ես չէի կարա ասեի, որովհետև ես նոր եմ եկել, ես դուք ստեղ չեք ապրում։ Ստեղ չեմ ապրում։ Ինչը։ Ես բանում դա տրադիցիան տվածա Կուրկուտ։ Մեր բարբարո տենց է գույնը։ Կուրկուտ, էլի չաշ։ Ձավարո, ասեն, Կուրկուտ, նայած որտեղ ոնց են ասում։ Տավարի մսով, ասենք, դնում են թոնիրի մեջ, մեր Զանգեզուրի տարածը։ Այդ ծորենն է, ծորենն է, միսնա տավարի թե խոզի։ Չէ, տավարի խոզի, դե թաղման առավոտյան բայն միշտ տավարը բնականանում է։ Կներեք, որ այսօրով այցելեցի ձեզ, մաղթում եմ ձեր ընտանիքներում, ձեր գյուղում առասարակ միայն, էլ եմ ասում, կնունքներ, ծնունդներ, կնունքներ։ Երկու բառ եմ ուզում ասեմ։ Այս պահին գտնվում ենք Աքսել Բակունցի Բասուտա գետի մտնաձորի բանում, Սոսեների պուրակը, որը համաշարում ասել եմ դրա մասին։ Հա, ապրես։ Դե որ ասել ես, ապրես, ասել մենք էլ այսօր ճիշտ ասած ենք մեր ընկերոջը։ Ցավում եմ, ցավում եք, հա։ Մենք անչափ շնորհակալ ենք։ Երևի գնամ այդ պուրակը տեսնեմ։ Խնդրեմ, ես ցենց ուղի մնացեք, այնտեղ քեզ կուղեկցեմ։ Սա էլ պուրակը կամ պուրակի մի հատվածը, շիկաղող պոհակի, սոսիների պուրակի մի հատվածը ու տնկարանը, ամեն ինչի փոքր ձագուկը ավելի լավ է, չէ, բայց առաջին հայացքից ինձ հենց այս տեսարանը գրավեց, տնկիներ են, որքան հասկանում եմ, բայց հին երկարաճիտ կոշիկների մեջ է դրված,
Բարև ձեզ։ Ոնց հասկացա տնկարանի պատասխանատուն կամ պատասխանատուններից մեկը դուք եք, ես գալիս եմ, դուք գնում եք։ Ես եմ իրոք։ Ձեր անունը։ Դանելյան Նորիկ։ Աշխատում եմ ես համակարգում բնապահպանական։ Հա, պետական աշխատող։ Պետական աշխատող 51-րդ տարին։ Ուրախ ենք, որ ձեզ տրամադրել եք եղեցիկ օրվան ու հասել Հայաստանի Հանրապետության ամենահարավային ծայրամասային գյուղերից մեկը, Կապանի շրջանի ներքին գյուղը։ Այս բնությունը մեր Հայաստանում ամենահին բնություններից մեկն է, Սոսիների պուրակ, որի երկարությունը ձգում է 8 կիլոմետր, 7.5 կիլոմետր, որի մեջ ունենք հաշվառած տաքսիացիոն հաշվարկ 8800 ծառ։ Իսկ անտառը ժողովրդը շատ է հատում։ Ոչ։ Ուրեմն երևակա 3-րդ տարին է, 4-րդ տարին է, մինչև այսօր թույլատրում էին ոչ թե արքելոցի տարածքից, այլ թափուկներից հավաքելու անտառային անտարածության տարածքներից, ու այս պահերին արքելված է միանգամայն կառավարությունը։ Բայց գյուղացին իրականում ինչով է տաքացնում, ես դա եմ ուզում ասեմ, կառավարությունը ունի պայմանագիր գերմանական օֆիսի հետ, մեզ որոշել է, որ ամենքին 8 մետր խորանարդ վառելափայտով օգնի։ Մի կողմից պիտի մեր զավակների ջերմությունը ապահովենք բնակարաններում, մյուս կողմից էլ պիտի անտառը պահպանենք, մյուս կողմից էլ պիտի տանկիներ դնենք, որ այդ շարունակականությունը չընդհատվի։ Պիտի տիրոջ զգացողությամբ մոտենանք մեր ամեն մի ճյուղին ու ամեն մի շիվին։ Մենք գտնվում ենք Սյունիքի մարզի արևելյան սահմանագծին, դրանից այն կողմ ազատագրված տարածքներն են, հիմի ազատագրված։ Իսկ Արցախյան պատերազմի ժամանակ, գիտեք, ժամանակավորապես այնտեղ ոսոխներ ապրում ու անդադ նաև հրետակոծում ու ռմբակոծում նաև մեր բնակավայրերը։ Եղել է դեպք, որ մտել են գյուղ, գյուղը այրել են։ Այս ծառերը նաև պաշտպանական դեր են կատարել, այս ծառերը մեզ արկակոծություններից պահպանել են։ Ահա վկան, տեսնում եք, մի փոքրիկ փչակ կա, չնայած ասում եմ փոքրիկ, ինքս ինձ ուղղելով այնքան էլ փոքր չէ։ Այստեղ վառվողը արկի ընկել, ծառը այրվել է, բայց կրակը առել իր մեջ ու պահել հայոց գյուղը։ Սա մեր պատմությունն է։ Տնկարանից քիչ վերև ենք բարձրանում, այստեղ ինքնաշեն կամուրջ է, պարզապես 3 խողովակ, նաև բազրիկներ, ծավ գետն է կամ բասուտա գետը, Աքսել Բակունցի մոտ էլ այդ անունը նշվում չէ։ Մենք հաճախ ենք ասում, որ Հայաստանը տուրիզմի զարգացման համար բոլոր պայմաններն ունի, էկոտուրիզմ, ագրոտուրիզմ, մի խոսքով ամեն տեսակի տուրիզմներ։ Հիմա ես այստեղ տեսնում եմ վրանային քաղաք։ Բարև ձեզ, ձեր անունը։ Մարտուն Այմանոս, ես օրվա երթապան եմ, աշխատում եմ Արգելանոցում որպես տեսուչ։ Սրանք միշտ ամրացված են այս վրանները։ Այո, ունեցել են տուրիստներ Գերմանիայից, Շվեյցարիայից եկել են, մարդիկ շատ գոհ, շնորհակալ, եւ քաղաքապետարանից մի ամիս առաջ եկել են 150 հոգի երիտասարդ ուսանողներ, որոնք քաղաքապետարանը ֆինանսավորել է, 3 գիշեր ստեղ մնացել են, գիշերները խարույկը վառել են։ Այո, շատ հետաքրքիր, գիտարով մեղ երաժշտություն, տղաներ, աղջիկներ երիտասարդ, 150 հոգի, իհարկե պալատկաները հիմա կես հանված են, ասենք ունենք միջև 50 տեղանոց, վերը ունենք 50 տեղանոց։ Ինձ ամենից շատ ուրախացնում են նման նախաձեռնությունները տեսնելը եւ հեռուստադիտողին ներկայացնելը, որովհետեւ ասում ենք, այ մեր գյուղերում ինչ կա, դե գյուղացին չարչարվում է, համաձայն եմ, գյուղացին առավոտ արևածագի հետ զարթնում է իր աշխատանքը անում, գնում քնում ու այդպես տարին 365 օր։ Բայց նաեւ անդադ ասում ենք, որ Հայաստանը պիտի տուրիզմը զարգանա ու տուրիզմը, զբոսաշրջությունը պիտի մեր բյուջեը էլ գումար մտցնի, ու մենք հպարտանանք, որ մեզ մոտ շատ տուրիստներ են գալիս, իսկ որ տուրիստները մեզ մոտ կտեսնեն աշխարհի ամենալավ բնությունը, կշնչեն աշխարհի ամենամաքուր օդը, կխմեն աշխարհի ամենասառնորակ ու քաղցրահամ ջուրը, ու կասեմ, որ երկրի վրա գտնվող դրախտը իսկապես Հայաստանն է, դրանում կասկած չկա։ Գնանք փչակը տեսնենք։
Հա, հասանք այս հրճակավոր սոսի ծառի մոտ։ Ասում են 13 գծամետր է բունը ծառի, 1300 տարեկան, բարձրությունը 28 մետր։ Այս հսկա ծառը իսկապես տպավորիչ է։ Ես ինչ մտա սկզբում, ճիշտ է քո արարողությունը, հետո տնկարանը, զբոսաշրջիկ հրավիրելու ճամբարը եւ այլն, բայց գյուղացին իրա գյուղատնտեսական կյանքով է, չէ՞ ապրում։ Իհարկե, իհարկե, գյուղացին, եթե չգիտեմ, անաստապահություն, դաշտավարություն, դաշտավարություն, այգեգործություն, Վարդան ջան, գյուղացին, դուք ի՞նչ եք անում։ Ես այգեգործ եմ, ես ասեմ, գինեգործել եք։ Իհարկե, այգեգործ, գինեգործ է, այդ լավ է։ Դե շատ լավ է, մենք կհանդիպենք։ Բայց դու Պողոսը չես, դու Պողո Պետրոսն է։ Չէ, ձերավնի իրոք։ Արմենակա, Գասպարյան Արմենակ։ Արմենակ այգին մոտ է, կարող ենք այգին ներ գնալ։ 1 կիլոմետր էստեղից ներքև դեպի դաշտ։ 50 կիլոմետրեր ենք կտրել, գնանք զրույց ընդեն շարունակենք։ Գնանք Արմենակի այգին, իսկ այս սոսի ծառը իսկապես լավն էր, իսկապես տպավորիչ։ Հիշեք, սա Սյունիքի մարզի Կապանի տարածաշրջանի ներքին հանդ գյուղում է, սոսիների պուրակում։ Տարիքը 1300, Բասուտագետի հովտում։ Արմենակի հետ քայլելով եկանք, մինչև նրա տուն տնամերձ այգին տեսնելը, այս տղամարդկանց տղաներին տեսա, իհարկե սկզբում ասացի, որ դպրոցում ընդամենը 4 աշակերտ կա, 4-ից 4-ը հանդիպեցին, ինձ չէ, այս մեկը չէ երևի, հա փոքրիկ, անունդ ի՞նչ է։ Ռաֆո, Ռաֆոն երևի դպրոցը չի գնում։ Դու ո՞վ ես։ Հովիկը։ Հովիկը որ դասվում է։ 6-րդ։ Չեմ հարցնում, թե դասարանում քանի աշակերտ կա, միակ 6-րդ դասարանցին։ Այո։ Դու դպրոց գնում ես։ Հա։ Որ դասում ես։ Առաջի։ Առաջի, քո անունը։ Մհեր։ Մհեր, հզոր մհերը, փոքր մհերը կմեծանա ու գյուղը կշենաստի, դու։ Անունդ։ Հաբետ։ Հաբետ։ Դու որ դասարան ես, դու լիևի 5, հա։ 3-րդ։ 3-րդ։ Ուրեմն առաջին, 3-րդ, 6-րդ, այն 4-րդ աշակերտը որ դասարանից է։ 9-րդ։ 9-րդ։ Նման պատկեր է ներքին հանդ գյուղում, այսել ձեր բակը, հա, այ արդեն ձեր օջախում բարև ենք։ Մի քիչ տղաների հետ դրսում զրուցում էի, դրա համար ոդկս կաղ գցեցի։ Այս ի՞նչն է, արդեն չիր դառնում։ Բան սև սալորի շիրա մերտի կիննա պատրաստում։ Հատուկ գարեջուր եք դնում հետը, թե էտի ուղակի շիշը որպես, հա, ընդհանրը կանգնակ է այս քողի համար, հա, այս մեղուներից հեռու։ Մեղուներից հեռու լինի։ Մեղու էլ եք պահում։ Իհարկե, իհարկե։ Ունեմ մոտ մի 20 ընտանիք մեղու, որը բավականին մենք մեղր ենք վերցնում։ Արմենակ, մի հարց էլի, գիտեմ պիտի որ անկեղծ պատասխանեք, չեմ կասկածում։ Միայն այգեգործությամբ, մեղրի արտադրությամբ, չրի արտադրությամբ, մի խոսքով գյուղատնտեսությամբ կարողանում եք ձեր տունը պահել։ Ոչ մի պրոբլեմ չունեմ ինձ։ Ինձ բավարարում է իմ այգու եկամուտները, իմ մեղուների եկամուտները։ Ինձ ասում են, հատուկ սովորեցնում ես գյուղացուն, որ քո հարցին այսպես պատասխանեն։ Հիմա դուք ինքներդ որոշեք, հատուկ ես Արմենակին սովորեցրել եմ ինչ պատասխանի։ Ոչ, ոչ, գյուղը, գյուղացին, եթե աշխատես սովաշ, չի կարող լինել, չի կարող։ Կապ չունի, որ մարզում է ապրում։ Կապ չունի։ Այս լավ նոտայով, ինչպես ասում եմ, պիտի ավարտենք մեր հերթական պատումը այսօրվա։ Մենք միասին Կապանի տարածաշրջանի Կապան Մեծ համայնքի ներքին հանդ գյուղում էինք։ Հերոս գյուղ է ներքին հանդը, կռվող մարդիկ են ապրում այս գյուղում, կռվող, ի նկատի ունեմ, հայրենիք պահող։ Չէ՞ որ մեր հայրենիքը մենք ինքներս պիտի պահենք, թե զենքով, թե մեր աշխատանքով։ Երկիր մեդիայի եթերում երկիրը երկիրը հաղորդաշարն է։ Ձեզ հետ կհանդիպենք արդեն Սրաշեն գյուղում։